Կիթառով Երևանյան փողոցներում Ելենա Երևանը իրեն զգում է ինչպես ձուկը ջրում։ Աննկատ բացում է պատյանը, բեմի փոխարեն նստարան ընտրում ու վարկյաններ անց հանդիսատես հավաքվում է։ Իմեն պրովիսալ են տորապիդ ամալևո։ Իմեի ճավալար անենսյալ են ֆինի։ Գիթարը ձեռքն է առել 12 տարեկանում, ցավեցրել մատերը, հիասթափվել, բայց կրտնաջան աշխատանքով երաժշտական կրթություն ստացել։ Տաղանդը տան պատերից չի հանել բարդությունների պատճառով։ Հետո հոր խորհրդով դրանք փորձել է հաղթահարել Երևանի փողոցներում։ Հենց այնպես անվճար համերգներ համակարգացիների համար։ Սենց շատ էի վախենում, սենց ամբողջ ճամարմինս դող էր ընկնում, բայց հետո տեսա, որ ինձ դուր է գալիս, նաև ես շատ լավ լիցքեր եմ ստանում, մարդիկ են իրան շատ լավ զգում, ու որոշեցի հաճախ նման բաներ անել։ Ելենայի երաժշտությունը մի պահ կանգնեցնում է անգամ ամենաշտապ փողանցորդին։ Նրան արդեն ճանաչողները ձայնակցում են, մյուսները ծափահարում ու յուրօրինակ փոքրիկ համերգների տեսագրությունները համացանցում միլիոնավոր դիտումներ են գրանցում։ Ես ճիշտ Անակլասնիկով տեսել եմ իրան ու շատ ուրախացա, որ իրական տեսա։ Հիասքանչել։ Շատ լավ։ Բակասում, ինձ երիտասարդ երկիշն են նշատում, բակասում։ Շատ հաճելի է, չնայած մտածման մի չի ասել։ Մեր ռանսը սլուշալի վ ռեստորանի, դիչունկա մոլոդեց։ Քոյ տակ չեք սիա նախոդիտ։ Իսկական համերգներ Երևանում ու ամերիկյան այլ քաղաքներում Ելենա Երևանը ունեցել է։ Նոր երազանքները ելույթների ընթացքում են ծնվում։ Առաջ շատ երազանքներ ունեի, ճիշտ ասած, համարյա բոլոր կատարվել են։ Ռուբեն Ախվերդյանի հետ երգեցի, Gypsy Kings խմբի համար երգեցի, էլ ինչ բեմեր ասես, էլա ես արդեն չգիտեմ, հիմա մտածում եմ, ասում եմ, երևին եթե մի օր մի հատ շատ լավ, ասես աշխուժ, դրական մի հատ երգ մեկ իմ համար գրեր, ինձ հատուկ իմ համար, ու ես կատարեի։ Գիթարով արդեն ճանաչված աղջիկան Երևանյան փողոցներում հնարավոր է հանդիպել ամեն օր։ Ապրիլի 19-ին, սակայն փողոցներում նրա ձայնը լսելի չի լինի։ Արնո Բաբաջանյան համերգասրահում համերգի է։ Գիթարը երեկոն այդ օրը կտեղափոխվի մեծ բեմ։ Աննա Գրիգորյան, Արման Ղարիբյան, Աշոտ Սարգսյան, այսօր։